Բալիսիս, բալիսիս։ Se koşuk nayla. Հարվածից ֆռացել է։ Հարվածից։ Սաղի բարձիկները բացել է հարվածից։ Նրան։ Ահա, ահա։ Ու էսը։ Հա։ Այսինքն մի մահա 3 վիրավոր, հա։ Հա, արդեն ավտոները միջի վիրավորն է։ Փուչիկներ բացվում է։ Հա, սողնը բացվում է միջի փուչիկներ։ Սող բացվում։ Մերսեդեսին։ Սաղը բացել է։
Մերսեդեսի հետ բախում եղել է։ Ես այնպես վռած եմ։ Հետո ինքը խփելը մետրից ավելի վռած։ Հա։ Էդա Մերսեդեսի բանն էլ վրեն է։ Հա, ու դարձ թե կեր։ Էսա Մերսեդեսինը չի էսի, նայ, Մերսեդեսինը չի։ Սինը։ Հա, ինքը խփելա սրան, էսի թեքվելա։ Հետո ինքը լա խփելա սրան ու դզելա։ Արվածը աչի, աչը բանը սա մնացել է։ Սողը մտանգության բարձիկները Կա արքելակ ուրակ արքելակման տեղը չկա, չէ՞։ Կա արքելակում։ Էսելա որ արքելակելա էլի։ Բոթասնել է հակիցելը։ Նայ բոթասը հակիցելածը։ Անտե բանել կա, քարտել կա։ Զգուշ։ Ստե քարտել կա։ Բանկային քարտ։ Այդա։ Չէսի։ Բանկային քարտ չէ։ Հա, ես ասեմ բանկային։ Զգուշ, յոր, զգուշ։ Այդ հեռախոսն ճարտած։ Ինչ
Մի զոհա իրեք վիրավոր ու գավառի հիվանդանոցին չէ տեղավոր։ Էդի Մերսեդեսի համարն է։ Մերսեդեսի համարն է, հայելին է իրա։ Համ էսի դնեն Մերսեդեսի մեջ։ Էդի դնեն Մերսեդեսի մեջ։ Բարձրները բացվել են։ Բայց բան
հետո որ Opel-ը հենց մահացողի բարձիկը բացած է։ Ոսկեն բարձիկը դրվում դե։ Thank you.